Իմ սիրելի հայեր, բռնի ուժով իհարկե քրիստոնյա չեն դառնում, սա միանշանակ, այսինքն թուրը վերցնես դեմ տաս ասել քրիստոնեություն, դա ընտրություն է, մարդը կամ ընտրում է լինել քրիստոնյա, կամ չի լինում, չի ընտրում։ Քրիստոնյա կարող ես լինել մի երկրում, որտեղ քրիստոնեությունը պետական կրոն չէ, քրիստոնյա կարող ես չլինել մի երկրում, որտեղ քրիստոնեությունը պետական կրոն է։ Այսինքն սա մարդու անհատական ընտրությունն է, սա պետությունը չի որոշում, դու եկեղեցին չի որոշում դու քրիստոնյա ես թե չէ։ Մարդը ինքն է ընտրում, չէ՞ Արտակ ջան։ Դու ես ընտրում։ Հիմա դու կարող ես ընտրել, կարող ես չընտրել։ Այսինքն 301 թվականն էլ գալիս են մտնում են հայկական ավանդական այդ իրենց իսկ բերանով դավանած այդ ֆոլկլորի մեջ արտը խախուտ մահանեն կարկուտ։ Այս շրջան ասում 301 թվականից առաջ պատմություն չեք ունեցել։ 2016 թվականից առաջ պատմություն չեք ունեցել, 2018-ից առաջ, 2020-ից առաջ դուք պատմություն չեք ունեցել։ Ախր դուք պատկերացում չունեք ինչ հերոսական կռիվ են տվել այս տղեկը 90-ական թվականների։